Այդ անակնկալները չգիտեմ, այնտեղ տեղից անակնկալ են, էլի, հիմա ինձնից ինչ եք հարցնում։ Օրինակ Մարտուն Գրիգորյանից անակնկալները հարցրեք, ինքը այդ գծով ոնց որ արդեն բան ա տենց, խիստ պրոֆեսիոնալ ա դառել, Վարդան Ղուկասյանին այդ իրա միանալու բանը խիստ մեծ անակնկալ էր, սենց մեծ կինդեր սյուրպրիզ էր, էլի, Գյումրու համար։ Ձեր խմբակցությունը Ում վրա է, ում ա ճնշում։ Վրա ճնշում է։ Օրինակ Հասմիկ Ինչ ա ճնշում։ Հայտարարում է, որ չի նախանձում Մարտուն Գրիգորյանին, ինչ պետք է քվեարկի, պետք է Դե բա ինչ ասի։ Չէ, բա ինչ ա, դուք նախանձում եք Մարտուն Գրիգորյանին։ Ես Չէ, դուք նախանձում եք։ Ես օրինակ մարդ եմ, ով Գյումրիում ա եղել այս նախընտրական քարոզարշավի ընթացքում ու հայտարարել է այն մասին, որ այս երեք ուժերը մյուս միանալու են Վարդան Ղուկասյանին։ Մարտուն Գրիգորյանը դրանից հետո դուրս է եկել, ասել է, ես մի ծրագիր եմ բացահայտել, որ ՔՊ-ն փորձում է Վարդան Ղուկասյանի միջոցով քաղաքը տանի։ Հետո ինքը գնացել է Վարդան Ղուկասյանի միջոցով քաղաքը տանելու։ Հիմա այդ արտահայտությունը անելուց հետո, Վարդան Ղուկասյանին ձայներ տալը ապահովելուց հետո դուք նախանձում եք Մարտուն Գրիգորյանին։ Ես չեմ նախանձում։